Ուկրաինա եւ Արցախ, ամեն մի արցունի մեկ պատասխան։ Այս ֆիլմը ամեն մի հայ պետք է դիտի, որպեսզի հասկանա, իրոք մեր դաշնակիցը կամ Ռուսաստանը կամ Պուտինը ով են իրականում եւ ինչ է կատարվել մեր շուրջը։ Ինչ է ֆիլմը գրված Ուկրաինա եւ Արցախը։ Դրա համար վերլուծությունը ցույց կտա, որ Ուկրաինան է պատճառը եղել Արցախի հանձմանը։ Ավելի լավ հասկանալու համար մինչև վերջ պետք է լավ ուշադիր դիտեք ամեն մի քայլը, ամեն մի խոսքը, որպեսի հասկանաք։ Եվ գտնենք ամեն մի հարցի միայն մեկ պատասխան։ Այսօր 30 րոպե ինչ է այս հաղորդման ժամանակ, Արա Պապյանը և Թուխիկյան կարծեմ վիճում են, և այս անձնավորությունը նույնպես, սա կարծեմ Սերժանց խմբից է, և սրանք պաշտպանելով Ռուսաստանին, իմիջալյոց Պապյանին չտվեցին այն հնարավորությունը, բայց բացի դա, նաև այս ֆիլմը կարևոր է նաև Պապյանանց համար և այն հայկական ուժերի համար, որոնք ցանկանան և որոնք փորձում են իրոք փրկել Հայաստանը։ Այս ֆիլմը շատ կարևոր է և դրա համար պետք է դիտի ամեն մի հայ, որպեսզի հասկանա, այլևս ավելորդ հարցեր չտրվի։ Յանուկովիչը նստել է Ուկրաինայի նախագահ 25 փետրվարի 10 թվականից 4 տարի, մինչև 22 փետրվարի 14 թվականը։ Եվ Պուտինը շատ խիստ զայրացել էր, որ Յանուկովիչին և Յանուկովիչը այնքան մարդասիրական քայլ կատարեց, որ ինքը հեռացավ, քանի որ տեղի ունեցավ Մայդանը։ Եվ ուկրաինացիք այնքան անշնորք էին, որ նույն 14 թվականի, այս վերջի թիվը լավ հիշեք, 22 փետրվար և այստեղ 18-ից մինչև 23 փետրվարը, որ տեղի ունեցավ Մայդանը Կիևում։ Եվ իրականում Պուտինը շատ զայրացած էր դրա համար։ Այժմ ասում եմ, հետագայում ամեն մի այս հարցի պատասխանը կտրվի, որպեսի հասկանաք, որից հետո, երբ որ արևմտամետ ուժերը զավթեցին Ուկրաինայի կառավարությունը, Պուտինը հարձակվեց և գրավեց Ղրիմը։ Այդ ժամանակ նաև աշխարը նրանց տվեց պատիշներ, պատժամիջոցները Ռուսաստանի նկատմամբ կիրառվեցին, որից հետո նույն թվականի հուլիսի 1-ից մինչև 12 սեպտեմբերի Պուտինը ներխուժեց նաև Դոնեսկ և Լուգանսկ, քանի որ այդտեղ ուկրաինական բարբարոսները ռուսական ծագումով ռուսներին նրանց ծեծում, սպանում և այլ միջոցների են դիմում, ըստ Զախարովայի 120 000 ռուսներ են այդտեղ կոտորել։ Ուշադրություն դարձրեք բոլոր թվականներին, այստեղ ինչ գրված է, և ամեն ինչ տալիս եմ իր հերթականությամբ։ Լավրովի պլանը ինչեր գործում Արցախի վերաբերյալ, և 5-2 և հետո Արցախը պետք է կարգավիճակ չունենար Արցախի հարցով։ Եվ որ ռուսները լավ գիտեն, որ իրենք, որ Հայաստանի իրական սահմանները դրանից ավելի մեծ են։ Եվ հայկական ծագումով այս լկտին, այս տականքը, նույնպես դրա, ինչպես Հիտլերյան Գերմանիայում մի քանի տասնյակ գլխավոր հանցագործներ էին,
հայկական ծագումով ոչ միայն Պուտինյան ռեժիմոր ռեժիմի անդամներից մեկն է, այլև լինելով նաև հայկական ծագումով հայ ազգի թշնամիներից համար երկրորդը, որից հետո տեղի ունեցավ 2000 թվականի, որից հետո տեղի ունեցավ 16 թվականի ապրիլյան պատերազմը. Այժմ մի քիչ մանրամասնենք. Սերժ Նարիմանովը Մոսկվայից ստանալով իր ծրագիրը, հայկական այն մեքենաները, որոնք արկեր են տեղադրում և արկերը հանում են, արկերը բոլորը հանվել էր այդ մասի, ձև ադրբեջանական զորքը պետք է ներխուժեր, բայց 105 հերոս տղաների, ինչպես Աբաջանն է, ինչպես նաև մեր եզդի բարեկամը, որին գլխատեցին, և այլ հայ հերոսներ, Նարիմանովը վերջում ասեց, միայն 800 հեկտար ենք տվել, որը անպետք հողեր էր, և նա կատարում էր այդ ժամանակ Պուտինի հրահանգը, որից հետո Նարիմանովը ստեղծեց Սասնա ծռեր գործողությունը, որ իր հակով չլինի Արցախի հանձնումը, և դրանից հետո 18 թվականին իր պատրաստած Լևոնի Ռոբերտի և իր պատրաստած այս ծաղարացույին, որոնք իրենք ներկայացնում էին Պուտինին, որ ամենալավ հող տվողը այս ծաղարացում կլինի, դարձրեցին, բացի դա Հայաստանը նախագահականից անցավ միանգամից վարչապետական, և այնպես արեցին, որ Նիկոլի կազմակերպությունը, այդ կուսակցություն կոչված տականքները ամենաշատ ձայնը վերցնեն նույնիսկ հիմա, և Նիկոլը մնա հավերժ, հանձնելով այն ամենը, ինչ ցանկանում են Նիկոլի, Սերժի և մնացածի տերերը. Եվ որից հետո տեղի ունեցավ 20 թվականի սեպտեմբերի Արցախյան պատերազմը, և իբր մասնակցում էր նաև Թուրքիան այդտեղ, բայց իրականում մասնակցում էր. Եթե Ռուսաստանը տվել էր 5-6 միլիարդի զենք, ապա ադրբեջանցիկ այդ զենքերը չեն կարող օգտագործել, եթե ռուսական ինստրուկտորները կանգնած չլինեին նրանց գլխին, և նրանք նույնիսկ չլինեին նաև հենց այդ գործողություն կատարողները. Միայն առաջնագծում էին Սիրիայից բերված և Պակիստանից բերվածները, մնացածը բոլորը ռուսական, թուրքական, իզրայելական այդ ինստրուկտորները և կատարողները, բայրակթարներ և այլն, ռուսական հրանոթներ և այլն տարբեր տիպի, նրանք գտնվում էին հետին գծում. Այս մասը նույնպես ինձ թվում է հասկացել. Եվ ինչեր Հայաստանի դեմ, իր դաշնակցի դեմ պայքարող, որը ուներ Թուրքիայի նման երկիր, 87% Ադրբեջանի ամբողջ զենքի 87%-ը միայն մատակարարում Ռուսաստանը. Դա նույնպես լավ հիշեք, բոլորը հիշեք, ինչ այժմ ասում եմ. Կրեմլյան շոուի ծաղրացումները. Այս բոլոր ծաղրացումները հայկական ծագումով, նրանք պետք է մի օր ավելի լավ կլինի իրենց գնդակահարեն, քան այս ֆիլմից հետո նորից փորձեն այդ ծաղրացու Պուտինին կովաբանել և ասել, որ Ռուսաստանը Հայաստանի դաշնակիցն է. Որից հետո տեղի ունեցավ Ղազախստան հունվարի 5-ին այս տարվա 22 թվականի Ղազախստանի ազատագրումը, կարծես թե դա նույնպես հաշվի առնենք, որին նույնպես հայկական զորքերը մասնակցեցին Նիկոլի ուղարկած, և սկսվեց ուկրաինական պատերազմը.
Այժմ այստեղից սկսենք ամեն ինչ, որպեսզի ձեզ ավելի պարզ լինի։ Ուկրաինան ընդհանրապես քաղաքակիրթ աշխարհին ամենամոտ երկիրն է։ Եվ Եվրոմիության մեջ գտնվող Լեհաստանը, Ռումինիան, Վենգրիան և Սլովենիան հարակից են Ուկրաինային։ Եվ ուկրաինացիների մի մասը տեսնելով այստեղի կյանքը, այստեղի ապրելաձևը և մի մասն էլ գնալով Ռուսաստան, հետագայում ընկերներից իմանալով Եվրոպա, տեսել են, որ Եվրոպան ավելի լավ իրավիճակում է և ցանկություն չեն հայտնել, որպեսզի նույնպես գտնվեն այդ գոտում, որում գտնվում են հապկի երկրները։ Բացի դա, երբ որ 90-ական թվականին անգլոսաքսերը կատարում էին Սովետական Միության ոչնչացումը, ապա այդ ժամանակ նրանք լավ գիտեին, որ եթե Ռուսաստանը Ուկրաինան միանան, ապա Սովետական Միությունը նրանք քանդած չեն լինի, քանի որ եթե Սովետական Միության տվյալները դիտարկեք, ապա Ռուսաստանից հետո Ուկրաինան էր, Ուկրաինայից հետո եկող Բելարուսը շատ հետ էր Ուկրաինայից, այսինքն ըստ իր տարածության Ուկրաինան ավելի հզոր էր, քան Ռուսաստանը ըստ իր տարածության։ Դրա համար Ռուսաստանին և Պուտինին անհապաղ անհրաժեշտ էր, որպեսզի Ուկրաինան դարձնի իր մի մասը, որպեսզի Ռուսաստանը կարողանա գոյատևել, հակառակ դեպքում Ռուսաստանը մահացող երկիր է։ Եվ ամբողջ պատերազմը այս ամենը այս ուղղությամբ է, որպեսզի Ուկրաինան լինի ռուսական։ Եվ դրանից հետո Պուտինը և Ալիևը պատերազմից առաջ ստորագրեցին համաձայնագիր, որի մասին դուք բոլորդ էլ գիտեք, կետերը կարող եք կարդալ, այդ մասին ես չասեմ, և դառնում են գործընկերներ, եթե մեկի վրա հարցակում լինի, և այլն, և տնտեսական հարցեր, և հետազոտական, և շահավետ, և այլն, այդ բոլորի մասին չասեմ, այդ կետերը դուք ինքներդ կարդացեք, միայն մի քանի կետի մասին հետագայում կասեմ։ Վերլուծություն, եթե մենք վերցնում ենք Ուկրաինան և Արցախը և նույնպես Հայաստանը, ապա այստեղ Կրեմլի կողմից շատ կեղտոտ խաղեր են տեղի ունեցել և Ուկրաինայի հանդեպ և Հայաստանի հանդեպ, որի մասին այժմ կխոսեմ և կհասկանաք։ Նախ Հայաստանի մասին, Նիկոլ Աննան 63 միլիոն ԱՄՆ դոլար, այսինքն դա ինչպես է տեղի ունեցել, որպեսի սա էլ հասկանաք։ Եվ որ Նիկոլը հրավիրված էր Պուտինի կողմից, Պուտինը այնքան սրիկա խաղերի, սրիկայությունների ընդունակ անձնավորություն է, որ նույնիսկ իր շրջապատում, ովքեր գումարներ են աշխատում, զզված են նրանից, և այժմ էլ համոզված են, որ իրենց ունեցածը և նույնիսկ կյանքը կարող են կորցնել այս լկտի տականքի երեսից։ Եվ Նիկոլին ասում է, որ Ամերիկա կամ Կանադայում դու կինդ պետք է գնաք և կոնտո բացեք, դրա համար Նիկոլը և Աննան անմիջապես թռան Ամերիկայի Միացյալ Նահանգներ, հետագայում Կանադա։ Կոնտոն բացելուց հետո կոնտոյի համարը տալիս են Պուտինին և Ալիևը այդտեղ փոխացում է 163 միլիոն ԱՄՆ դոլար, սա ստույգ տվյալները, կարող եք ստուգել, կարող եք նույնպես դիմել ԱՄՆ-ի կառավարությանը Կանադայի և տեսնեք, որ այդ ամենը այդպես է, որ Ալիևը փոխանցել է Նիկոլի հաշվի համարի վրա այս գումարը։ Ինչի համար Պուտինը դա կատարեց։ Սերժ Նարիմանովը Պուտինին պարզ հասկացել էր, որ ես, ճիշտ է, լրտես եմ,
նույնը Ռոբերտ Քոչարյան, նույնը Լևոն Տեր-Պետրոսյան, բայց Հայաստանի մի սանտիմետր հողի հարցով ես չեմ կարող այդ քայլերին գնալ։ Դրա համար քեզ կտանք մի այլ ազնվորություն, որը ամեն քայլի կարող է դիմել։ Եվ ինչ է հիմա Պուտինը պահում Նիկոլին, եւ Նիկոլը անձեռնմխելի է Հայաստանում, եւ երկու ընդդիմություն Սերժը եւ Ռոբերտը անցան այդտեղ, որպեսզի ապահովեն, որ Նիկոլին ոչինչ չպատահի, եւ Պուտինը ինչը ցանկանա, Նիկոլը լրիվ հանձնի Ադրբեջանին, եւ եթե պետ լինի, նույնպես Թուրքիային։ Եթե Նիկոլը մի օր հասկանա, որ հայերը իրեն պետք է գնդակահարեն կամ իր տերերը, ապա իր տերերը ունեն այս ալիբին, ինչպես նաև Ալիևը, որ այս գումարը նստած է իրենց հաշվի վրա, որը հենց իրենք ամուսիններով են բացել, և երկուսը մեկը մեկի կոնտոյի պատասխանատ ունի։ Եթե Նիկոլը չլինի, Աննան կարող է այդ գումարները վերցնել, եթե Աննան չլինի, Նիկոլը կարող է այդ գումարները վերցնել։ Ահա թե ինչի համար է Նիկոլ Փաշինյանը մինչ օրս մնում, և Նիկոլ Փաշինյանը Պուտինի աջ ձեռքն է Հայաստանը սկուտեղի վրա հանձնել Ադրբեջանը թուրքերին։ Դրա համար սկսենք հենց սկզբից մեր վերլուծությունը, որը ցուցադրեցի։ Յանուկովիչին Պուտինը դնելով Ուկրաինայի ղեկավար, մի քանի միլիարդ ծախսելով, 8.5 միլիարդ, Յանուկովիչը այդ ձևով ձեռք չէր տալիս Պուտինին։ Ինչի համար? Որովհետև արևմուտքը կարող էր Ուկրաինան մի օր նորից խլել, Յանուկովիչին հենց արևմուտքը կարող էր ընտրություններով իրենց մարդուն անցկացնել, և Ուկրաինան երես թեքեր Ռուսաստանից։ Դրա համար հիշեք այս թվականը, 2202-2014 թվական։ Այս ամենը ինչ ասում եմ, սրանք բոլորը հաստատված են, կարող եք ինքներդ նույնպես ստուգել։ Միայն որոշ կազմագերպությունների կամ մարդկանց անուն չտալու պատճառով չի նշում, թե որտեղից է հաստատված։ Այս մասին և այս ամենի մասին, ինչի մասին հետագայում կխոսենք, արդեն 16 թվականի Նարիմանովի պարտությունից հետո, Արցախյան պատերազմում, այդ ամենի մասին մենք տեղյակ էինք։ Եվ այն ճյուղը մեր, որը զբաղվում է ինֆորմատիկայով և ուղարկել է նաև այս մասին, ինչի մասին հետագայում կասեմ, անգլիական կառավարությունը, որի պատասխանը ստացել է մոտ օրերս, որ ստուգված է շնորհակալություն։ Տեղի ունեցավ Մայդան Կիևում, բայց Մայդանի կազմակերպիչը մինչ օրս չեն նշում, թե ով է։ Մայդանի կազմակերպիչը ահա թե ով է։ Ձեր սիրելի Վլադիմիր Վլադիմիրովիչ Պուտինը։ Ինչի համար, Յանուկովիչին չպատժեց, որ Յանուկովիչը չարեց Մայդան և նորից մնար կառավարության, քանի որ Պուտինին անհրաժեշտ էր, որ ինք այնքան բարի է Յանուկովիչը փախավ Ռուսաստան, ուկրաինացի կատարեցին Մայդան, որը կատարեց Պուտինը այդ Մայդանը, ինչի համար էր դա? Դա նրա համար էր, որպեսի հետագայում շատ ճնշում են Ուկրաինային, և Ուկրաինայում կատարվեց հեղափոխություն Մայդանի միջոցով, որպեսի վերցներ Ղրիմը։ Ամիսներ չանցած, փետրվար մարտ ամիսներին Պուտինը վերցնում է Ղրիմը, որից հետո հուլիսի 1-ից մինչև 12-ը սեպտեմբերի Դոնբասը, Դոնեցկ, Լուգանցկը Պուտինը վերցնում է, իբր ռուսներին այնտեղ սպանում, ճնշում են, և նա պաշտպանում է
ռուս ազգաբնակչության պատիվը և պարտավոր է դա կատարել։ Եվ այստեղ աշխարը նշանակում է պատժամիջոցներ, այս երկուսի դեպքում էլ, և Ղրիմի և Դոնբասի այս մասը վերցնելու համար Ռուսաստանին, բայց ինչպես մոտ օրերս նույնպես քմծիծաղով էին դիմում այդ ամենին, Ռուսաստանի հեշտ պետքն էլ չի այդ պատժամիջոցները, որը անմիջապես կախված է Արցախյան հարցի հետ։ Ռուսաստանը հիմնականում վաճառում է նավթ և գազ, ինչ տեղի ունեցավ։ Ավելի ուշադիր լսեք, որպեսզի ամեն մի քայլը ձեզ հասկանալի լինի։ Պուտինը և Ալիևը հենց այստեղ սխալվեցին, որպեսզի ստորագրեցին նոր համագործակցություն, որ մեկը մյուսին այդ կետերով, 40-ի կետերով պետք է օժանդակի։ Այսինքն, հենց այս մասին էր հայտնվել Անգլիային, որի համար նրանք մոտ օրերս, 10-12 օր առաջ, արդեն հայտնեցին, որ ստուգված է և շնորհակալություն։ Ինչ էր կատարում Պուտինը։ Հենց 14 թվականից, որից հետո Լավրովի պլանն է։ Ալիևը, որ մի քանի ֆիլմ առաջ նշեցի, գողանում է իրանական նավթը, և Ալիևի նավթագազային հզորությունները այդքան չեն, նա իբր Եվրոպայի փայաբաժինը լրացնում էր Ղազախստան, Թուրքմենիա և այլն այդ երկրները։ Բայց իրականում այդպես չէ, նա օգնում է Ռուսաստանին, և Ռուսաստանի նավթագազը անցնում էր Ադրբեջանով, Վրաստանով, Բաքու ջերյան նավթամուղով։ Դրա համար Պուտինը Ալիևին տվեց այդքան զենք, և Ալիևը հետագայում պահանջեց Արցախը նույնիսկ Զանգեզուրը, Պուտինը համաձայն է այդ ամենը տալու։ Դրա համար 20 թվականի պատերազմը ոչ թե դա պատերազմ էր, հենց ինքը Պուտինը հանուն նրան, որ աշխարը նշանակել էր պատժամիջոցներ Ղրիմի և Դոնբասի համար, Ալիևը փրկեց Պուտինի քամակը։ Մյուսը դա Էրդողանն էր, որը կա նաև այդ ֆիլմը իմ մոտ։ Էրդողանը և Պուտինը գողանալով սիրական նավթը, ռուսական ջրով լցված տանկերները գալիս էին Ստամբուլի մոտ, այնտեղ ջուրը թափվում էր, լցվում նավթով, որից հետո գնում էր վաճառում էին։ Սա է երկրորդը։ Այսինքն, երբ որ արևմուտքը նշանակել է պատժամիջոցներ, Պուտինի հետևը փրկել են Ալիևը և Էրդողանը։ Եվ այս համագործակցությունը նաև տալիս է այն գնահատականը, որ սրանից հետո արդեն ոֆիցիալ երկուսը պետք է իրար օգնեն։ Ինչի համար Պուտինը Ալիևը ստորագրեցին այս համաձայնությունը, քանի որ մեր շատ ստույգ տվյալներով, եւ որ մուսուլմանական երկրները հավաքվել էին կարծեմ Աստանայում, էր նույնիսկ այդտեղ էր ներկա նաև Իրանը, Նազարբայևը հանդիպում է ունենում Ալիևի հետ և ասում, լսի, արդեն Ղարաբաղը տվել են քեզ և այդ շրջանները,
դու սրանից հետո պետք է մեր նավթ ու գազը Եվրոպային տաս, որի անունի տակ Ռուսաստանին էիր տալիս, և Ռուսաստանին պետք է ուարկես գրողի ծոցը։ Այս լուրը Ալևը Պուտինին հայտնելուց հետո, Պուտինը Նազարբայևին ոչնչացրեց և անուններ ինչ-որ այլ բաներ, իբր այնտեղ նույն Մայդանի նման ինչ-որ բան է տեղի ունենում։ Ահա Պուտինյան բոլոր խաղերը, որոնք Պուտինը խաղացել է, և այստեղ հայերի մոտ այն կասկածը, որ Ռուսաստանը մեր բարեկամն է, Ռուսաստանը մեր բարեկամը չի կարող լինել և սրանից հետո։ Եվ նույնիսկ այսօր, եթե Ուկրաինայի հարցով Պուտինը գրավի ամբողջ Ուկրաինան, մի 10 օրից գցենք օրինակի համար, որից հետո կգնան պարտիզանական կռիվներ ամենաշատը այս մասում և Պուտինը կկրի մեծ կորուստներ և արդեն պատժամիջոցների տակեի Միջալյոց Անգլիան պատժամիջոցները նշանակել նաև Ալևի նկատմամբ, որը մենք ողջունում ենք և այդ հաղորդագրության հիման վրա էր երևի։ Ապա Ուկրաինան պատերազմելու է տարիներով, թեկուս այնտեղ Սիրիայի վերածվի, թե պետ աշխարհը թույլ չի տա դա այդպես լինի, Ռուսաստանը արդեն կործանվելու է։ Այդ հարուստները հասկանալու են, որ իրենց հարստության 70%-ից ավելին, որ արտասահմանում էր, նրանք ոչնչացվել են։ Նրանք են դեմ կանգնելու Պուտինին։ Եվ Պուտինի հիմնական այս խաղի նպատակը, որ վերցնի Ուկրաինան, որն էր։ Պուտինի այս խաղի հիմնական նպատակը, որին դեմ էր նաև Նազարբայևը, և Նազարբայևը այս սրիկային ասեց այն ինչը, որ սա հայտնեց Պուտինին, և այսօր Պուտինի աջ ձեռքն է հանդիսանում, եթե ցանկանա Երևանն էլ այսօր Պուտինը անմիջապես Նիկոլին կասի և Նիկոլը կասի տանկ Ադրբեջանին, քանի որ մեր դրությունը այսպիսին է։ Դրա համար օր առաջ պետք է Նիկոլին հեռացվի։ Ըստ Պուտինի, եթե նա վերցնում է Ուկրաինան, հարձակում Լեհաստան այս սոցերկրների վրա, երբ որ աշխարհը կլռի, այս մասը դառնում էր Ռուսաստան, իսկ այս մասը դառնում էր Թուրան, և նրանք միասին արդեն անձեռնմխելի էին դառնում թե Եվրոպայի և թե Ամերիկա մյուս աշխարհի նկատմամբ։ Կարող էին միայնակ թեկուս կիսասոված վիճակում ժողովուրդը գոյատևել միայն իրենք այդ շեխերը, որպեսզի կարողանային ապրել։ Դրա համար Պուտինը իր խոսքերում նա բաց էր թողնում սխալներ, որ Էրդողան ի Ալիև նաշի պարտնյորը։ Պարտնորությունը հենց նրա մեջ էր և ոգևորված էր դա ասում, և դա պատահական էլ չէր ռուսական ինքնաթիռի խփելը Թուրքիայի տարածությունում, իրականում այդ ինքնաթիռը Թուրքիայի տարածություն չէր մտել, հետագայում նույնիսկ Կամիսյան չապացուցեց, որ մտել է, որովհետև Պուտինն էր այդպես ցանկանում, իբր նրանք թշնամիներ են, հենց այդ ժամանակ սիրական նավթը որպեսի երկուսով վաճառեն։ Եվ պատահական չէ Սերժ Նարիմանովի 16 թվականի պատերազմի ժամանակ, երբ որ Սերժ Նարիմանովը արդեն գնացել էր և Մերկելին էր բողոքում, որ էսպես, էսպես, էսպես և այլն, և Մոսկվայից այդ կատակերգուները իմիջալյոց նաև մի քանիսը, որ Ադրբեջանը դա հարուստ երկիր է, Հայաստանը մեր ինչին է պետք, Պուտինի այդ լկտիները։ Ահա թե իրականում
ինչ է տեղի ունեցել եւ Պուտինը Ուկրաինան Ռուսաստանին միացնելու համար Արցախը եւ Հայաստանը հանձնում է թուրքերին։ Իսկ նա ոչ Ուկրաինան կարող է վերցնել, քանի որ այսօր աշխարհը կանգնեց Ուկրաինայի կողքին։ Այնտեղ կգնան ամիսներ, միգուցե տարիներ, պատերազմներ, Ռուսաստանը լրիվ կքայքայվի, եւ Հայաստանը այսօր պետք է Պուտինի առաջ իրոք դնի այն հարցը, որը եթե նույնիսկ չի հավատում այսօրվա ասած հայերը իմ ասասներին, կարող են անգլիական ցանկացած համապատասխան օրգանների դիմել, որ հենց Ադրբեջանն է փրկել Ռուսաստանին այս երկու Ղրիմի եւ Ղրիմի եւ Դոնբասի հարցերով դրա համար Պուտինը նվեր տվեց դա Ադրբեջանին։ Ամփոփենք այս ամենը։ Պուտինի կեղտոտ խաղերը։ Քանի որ Պուտինը վախենում էր, որ այն միլիարդները, որը ծախսել էր Յանուկովիչի վրա, արտասամանը կարող էր ավելի մեծ գումարներով նոր նախագահ նշանակել, Պուտինին պետք էր ինչպես Բելարուսիան, ինչպես մյուս հանրապետությունները վերցնել իր ձեռքը եւ Ռուսաստանի ՖՍԲ-ն հսկեր այդ երկրները, ինչպես նաեւ Հայաստանն է այդ վիճակում։ Դրա համար Պուտինը անմիջապես հանեց Յանուկովիչին, իբր Յանուկովիչը փախավ Ռուսաստան, որից հետո Պուտինը ինքը կատարեց Մայդանը, որպեսզի ապացուցի, որ տես ինչ դաժան են ուկրաինացիք եւ նույնիսկ Լվովի այդ բենդերականները դեռ գործում են, ֆաշիզմն է այնտեղ։ Դրա համար դա տեղի ունեցավ եւ Յանուկովիչը ինչքան մարդասեր մարդ է, որ Մայդան թույլ չտվեց եւ ինքը հեռացավ պաշտոնից, որից հետո անմիջապես Պուտինը վերցնում է Ղրիմը, Պուտինը հարձակվում է նաեւ Դոնեցկ Լուգանսկի վրա, իբր ռուսներին այնտեղ ճշում են, եւ որի ժամանակ նաեւ Սիրիայում Էրդողանի հետ սիրական նավներ վաճառում եւ բաժանում, եւ պատժամիջոցների ժամանակ Պուտինին օգնեց նրա փոքր եղբայր Ալիևը, քանի որ ռուսական նավն ու գազը ոչ թե գնում էր նորմալ ճանապարով, այլ գնում էր Ադրբեջան, եւ Ադրբեջանը իբր հայտարարում էր, որ դա ղազախական, թուրքմենական գազն է, բայց իրականում դա ռուսական նավն էր, եւ որի դիմաց Ադրբեջանը ստացավ այդքան զենք Արցախի վրա հարձակվելու, որից հետո ծագումով հայ այս կեղտը Լավրովը, Պուտինի գործընկերը, իբր իր պլանը, որ Հայաստանը ամբողջ Արցախը պետք է հանձնի կտոր-կտոր, առանց կռվի, որ դա իրական, որից հետո տեղի ունեցավ 16 թվականի ապրիլյան պայմանավորված պատերազմը, բայց հզոր տղաների շնորհիվ պաշտպանվեց, միայն 800 հեկտար Նարիմանովը կարողացավ հանձնել, եւ Նարիմանովը հասկացավ, որ իրեն պետք է ազգը գնդակահարի, անմիջապես պատրաստեց սասնածռեր գործողությունը, ժամանակ խլելով մի քանի տարի, որից հետո նշանակվեց իր ծաղրացու Նիկոլը, որը պետք է Արցախը
Եվ նույնիսկ Զանգեզուրը հանձնի Ադրբեջանին, որից հետո 20 թվականի սեպտեմբերի Արցախյան պատերազմը, որի գլխավոր հովանավորը Ադրբեջանի կողմից և գլխավոր Հայաստանի դեմ կռիվ վարողը դա Ռուսաստանն էր, եթե 87% ռուսական զենք է, ապա այդ ռուսական զենքը նույնպես մատակարարողներ պետք է լինեն, եթե Թուրքիան և Իսրայելը տարել էին իրենց բեսպիլոտնիկները, ապա նրանք նույնպես ունեին իրենց ինստրուկտորները, այսինքն դուրս է գալիս, որ 87%-ով Արցախի դեմ կռվում էին ռուսները իրենց զենքով, եթե մենք ասենք ադրբեջանցիք էին կռվում, դա սխալ կլինի, եթե մենք ասենք, որ վրացին է կռվել 87% զենքով կամ Բելարուսը կամ Հոլանդացին, դա ճշմարտություն է, ինչի համար եմ դա ասում։ Ադրբեջանում լինելով 88 թվականին և տեսնելով այնտեղ մի պարս սարկ, որը ֆրանսիացիք այլևս չգիտեին ինչ անեն, նկարներ և թվեր էին տեղադրել 1, 2, 3, 4, ադրբեջանցին պետք է ընդամենը 4 կոճակ սեղմեր 1, 2, 3, 4, և դա էլ էր խառնում։ Այսինքն այդ ցեղատեսակի մասին ինչն է խոսքը, և որ համոզված եմ, և դա կարող են նաև ապացուցել, որ ռուսական մեծ քանակությամբ ինստրուկտորներ, նաև զենքի մասնագետներ, որոնք հենց իրենք են պուսկերը տվել, զարյադները լսրել, մատակարարել սարքերի մեջ, դրանք եղել են հենց ռուսները։ Այնպես որ Պուտինին արդարացնողները, հասկացեք, որ Արցախը Պուտինը հենց ինքն է տվել Ադրբեջանին, հանուն Ուկրաինայի, քանի որ Ուկրաինայի ժամանակ Ղրիմ և Դնեպրովսկի մարզի աշխարհը պատժամիջոցներ էր նշանակել Պուտինի Ռուսաստանի վերաբերյալ։ Եվ Ռուսաստանը դրանից դուրս եկավ նրա համար, քանի որ Պուտինի եղբայրներ Ալևն ու Էրդողանը նշեցի, ինչպես օգնեցին նրան։ Եվ այս Կրեմլյան շոուի ծաղրացուները թող հասկանան, ով է իրենց Պուտինը, և այլևս հայ ազգանունը ջնջեն իրենց կենսագրությունից, գրեն շան ծնունդ, կցանկանամ, որ իրենք էլ նայեն այս ամենը։ Ղազախստան հունվարի 5, իբր այդտեղ հեղափոխություն էր տեղի ունենում, և Պուտինը իր այս դրածոյին պաշտպանում էր, և Նազարբայևին ինչի համար պատժեցին, որը նույնպես նշվեց։ Ուկրաինայի դերը և չափերը այն ամենը նշվել է, եթե Ռուսաստանում այսօր բնակում է 80 միլիոն մարդ, Ուկրաինայում 40 համարենք, ապա երկուսով կլինեին նորմալ մեծ պետություն և այստեղ հնարավորությունները Ուկրաինայում ավելի շատ է, քան այլ երկրներում, դրա համար Պուտինի այս սրիկա ամբողջ քայլերը կատարվել է այդ ուղղությամբ, ոչ թե իր մարդուն նշանակել Ուկրաինայում, քանի որ հասկանում էր, որ աշխարհը գիտի Ուկրաինա Ռուսաստան միացավ, նորից սովետական միություն է լինելու, դրա համար և աշխարհը չէր թույլ տալիս, և ուկրաինացիք տեսնելով Եվրոպայի կյանքը և իրենց կյանքը, նրանք չէին ցանկանում և չեն ցանկանում։ Եվ ահա Ուկրաինայի պատճառով Արցախը և Հայաստանը Պուտինը սկուտեղի վրա նվիրեց Ադրբեջանին, և կարող եք նույնպես սա ստուգել, որ սա բացարձակ ճշմարտություն է, և այս խոսակցությունը երկու տարբեր աղբյուրներից ստուգված է, որը նույնպես ճշմարտություն է, և այսօր Նազարբայևը նա ճիշտ էր,
որ արդեն տվել է ինչ ես անում, քանի որ հավետ պարտականություն ունի Ալևը Պուտինի նկատմամբ. Հայերս այդ 100 տարին անցնելուց հետո մտածելով, որ Ղարսի պայմանագիրը Մոսկվայի 100 տարվա է, դրանից հետո ուժը կորցնում է, ինչ որ այդ ձևով էին ներկայացել, մինչև Պապյանը վերջերս արդեն հրապարակայնորեն չներկայացեց, որ Վիլսոնյան ծրագիրն է դա կարևոր, դա ուժ չէլ ունեցել, մի մասին այդպեսով խապելով, Հայաստանը այսպես թե այնպես պրսնում էր Պուտինի ճիրաններից, դրա համար Պուտինը Հայաստանի մի մասը հանձնում է Ալևին և Ալևը մինչև Ադրբեջանի քանդվելը բոլոր թելերով կապված է Ռուսաստանի հետ, ինչպես նաև Արևելյան Հայաստանի հարցով Թուրքիան ու Ռուսաստանն են կապված, այնպես էլ Քուր Արաքսյան մեր մասով և Նախիջևանի հարցով Պուտին Ալևն են իրար հետ կախված։ Դրա համար և Աջարյան թուրքերով լսնելով և Վրաստանին Թուրքիայից կախվածության մեջ գցելը, դա նույնպես Պուտինի ծրագիրն է։ Պուտինի ծրագիրն է և վերջում Պուտինի կարծիքով նա պետք է ամբողջ Արևելյան Եվրոպան վերցներ և դառնար մի մեծ երկիր, իսկ Էրդողանը այս նույնպես Մոնղոլիան, այսպիսով լինեին հզոր երկիր, թեկուզ ժողովուրդը աղքատ ապրեր, իրենք լինեին կառավարիչները և վայելեին այդ երկրները հեռու մնալով աշխարից։ Ահա այս է եղել Պուտինի ծրագիրը, դրա համար իրեն միջավայրին նույնպես խապելով Պուտինը, ամեն տեսակ կեղտոտ խաղեր խաղալով, այս մասին նույնպես մենք եւ որ իմացանք, այս ոչխարը գնաց այդ քայլին չմտածելով, որ այդպիսով ավելի է կախման մեջ մնալու Պուտինից, ավելի լավ է մաքուր մնար կամ անմիջապես հեռանար։ Դրա համար այսօր սրա հեռացումը շատ կարևոր է, եւ այն որ Ադրբեջանը այս օրերին Ուկրաինայի մատակարարում նավթ և այլն, դա նույնպես Պուտինի ծրագիրն է Ադրբեջանին թողալու սպիտակ աղավնի արևմուտքի աչքին, որպեսի հետագայում պատժամիջոցները Ալևի միջոցով նորից կատարի, բայց Անգլիան արդեն հասկացել է և նույնպես Ալևի նկատմամբ պատժամիջոցներ են կիրառվելու և դա ստուգվելու է, և ավելի խիստ կլինեն Ալևի և Էրդողանի նկատմամբ, քան Պուտինի։ Դրա համար օր առաջ հայկական ուժերը, ծագումով հայերը, պետք է այս տականքին հեռացնեն, և նույնիսկ իրեն այդ քաղաքացիական պայմանագիրը պետք է անմիջապես հասկանան, որ իրենք բոլորը զոհ են, և այս ոչխարին պետք է անմիջապես հեռացնեն այդ տեղից, բացի հեռացնել են նաև որպես պետական հանցագործներ, միանգամից նրանց դատավարությունը կատարվի և դատավճիռը։ Իսկ այն, որ Ռուսաստանը թե արևմուտքն է մեր բարեկամը, պատասխանեմ նաև այս հարցին. Ոչ ոք մեր բարեկամը չէ, բայց այսօր մի գուցե նաև վաղը միայն արևմուտքի շահերն են մեր շահերի հետ համընկնում և Իրանի շահերն են մեր շահերի հետ համընկնում և մի քանի այլ ոչ եվրոպական երկրների շահեր են մեզ հետ համընկնում, իսկ Ռուսաստանը համարվում է այս ամենը դիտելուց հետո, հասկանալուց հետո, հայ ազգը նույնպես կարող է այս ամենը ստուգել, հայ ազգը պետք է հասկանա, որ եթե մենք Ռուսաստան ենք ասում, ապա Պուտինյան Կրեմլը Հայաստանի հայ ազգի ողերիմ թշնամին է։
Սովետական միությունը և Ռուսաստանը այսօր որ գոյություն ունի, դա մեծամասամբ հայերի շնորհքն է։ Եվ անշնորհակալ այս պոռնիկը, այդքան հայ գիտնականների ստեղծածը, որով այսօր մարտնչում է Ուկրաինայի դեմ, դա հայերի շնորհքն է, ոչ թե էմբարգոից իրեն փրկելը, որ Ալիևը կատարեց։ Նույնիսկ դա չհասկանալով, ինչ է մենակության մեջ ինքը գտնվում, քանի որ իրեն ոչ թե իր շրջապատն է հետաքրքիր, այն մարդիկ, որոնք իրեն դարձրեցին Պուտին, այլ ինքն է հետաքրքիր, որպեսզի դառնա միայնզնյա ցար Ռուսաստանի և Էրդողանը դառնա միայնզնյա ցար երկրորդ աշխարհի և միասին լինեն այդ փակ պետության, աշխարից փակ պետության տերը։ Այս ամենի մասին, ինչպես նշում եմ, նաև մենք ենք ուղարկում որոշ հարցերի, մեր մի խումբը մենք չէ, որոշ հարցերի պատասխանները ստանում ենք, որ գիտեինք, որոշ հարցերի համար շնորհակալություն են հայտնում ստուգելուց հետո, և այստեղ հարցը որն է, այստեղ հարցը նա է, որ մենք կորցնում ենք մեր պետականությունը, չհասկանալով մինչև վերջ, որ Արցախը ինչի տրվեց և ով տվեց, և այսօր սպիտակ աղավնի ներկայացնելով Պուտինը Ալիևին, դա անում են նրա համար, որպեսի նորից նավթը և գազը, ասել իրենք կաչատանի դեպի Եվրոպա և Եվրոպան ինչ պատժամիջոց էլ դնի, իրենք դրա տակից դուրս գան, իսկ երկատ մերկատը այդ ճանապարներով հանեն վաճարքի ցածր գներով, որպեսի այլ երկրներ վաճարեն իրենք մի կերպ գոյատևին։ Ահա այն ամենը, ինչը Պուտինի համար այսօր առաջնային է, և այսօր եթե մենք հայերս ցանկանանք էլ, Էրդողանը Պուտինի փրկիչն է, մենք չենք կարող Ալիևի դերը կատարել, Ալիևը և Էրդողանը Պուտինի փրկիչներն են, դրա համար մենք մեր թշնամիների փրկիչներից և մեր թշնամիներից պետք է փորձենք հեռու մնալ, և որքան արագ վերանա այս տականքը, այնքան ավելի լավ կլինի Հայաստանի համար։ Եվ այսօր Պապյան և մնացածը առաջարկում են իրենց տեսակետները, միայն Վովա, այն ռազմական Վովա Վարդանովը մի քիչ ավելի լավ այս մոմենտները նա ընկալել է, բայց հիմնականում նորից շեղումը տալիս է Ռուսաստանի կողմը։ Ռուսաստանի մասին մոռացեք, ընդհանրապես մոռացեք, մի գուցե Պուտինից հետո հիշվի, բայց այժմ մոռացեք, Պուտինը մեկուսացվել է ամբողջ աշխարից, իր շրջապատից նրա համար, որպեսի դառնա միայնզնյա ցար, դա հիվանդություն է, և նա չի կարող դա կատարել, և դրա համար հայերիս միշտ փուռն է տվել և փուռն է տալու։ 16 թվականից մինչ օրս ծաղր ու ծանակի ենթարկելով Հայաստանին, ոչ մի զենք նորմալ չտրամադրելով, այնպիսի պայմաններ ստեղծեց, որ ոչ թե Ալիևն է մորթել է 15,000 տղաներին, այլ հենց ինքն է։ Ամբողջ աշխարհով մեկ, որտեղ Ռուսաստանը ոտք է դրել կամ մատը խառն է, դա հենց Պուտինն է, այդքան զոհերի հեղինակը, Ալիևը չի հեղինակ։ Ալիևը ցանկացել էր, որպեսի տար, կարող էին Նիկոլին ստիպելով առանց պատերազմի դա կատարել, իբր ինվիտացիա կատարեցին, որ պատերազմով է, և հայերը ավելի հզոր կռվելով, 44 օր դիմադրելով, երբ որ Ադրբեջանն էր պարտվում արդեն, Պուտինը կանգնացրեց պատերազմը, և Նիկոլը էշ նորից համաձայնվեց դրան, քանի որ այս գումարները վերցրել էր, չհաշված միլիարդներ, որը նույնպես Նիկոլի գրպանն է գնացել։ Այդ մասին չենք խոսում, խոսում ենք միայն ֆակտերի, որը ստուգվող ֆակտերը, այստեղ բոլորը ծայրի ծայր ստուգվող ֆակտեր են, և միայն Պուտինի աշխատաձևը քննարկելով
մենք 16 թվականին արդեն ունեինք այս ամենը, բայց ինչի այսօր խոսեցինք այս ամենի մասին, միայն այսօր, քանի որ այսօր տեղի ունեցավ այս ամենը, Ուկրաինայի հարցը, որպեսզի հասկանայիք, որ Արցախը ինչի դիմաց տրվեց, և Ուկրաինան այսօր նույնպես ինչ իրավիճակում է։ Ցանկացած դեպքում Ուկրաինայի հաղթանակը մեզ համար լավագույն միջոցն է, և Ուկրաինայի կառավարությունը և ուկրաինական ազգը պետք է իմանա, որ հայ կառավարությունները հայ ազգի հետ ընդհանրապես կապ չունեն, և Լևոնը, և Սերժը, և Ռոբերտը, և Նիկոլը Կրեմլի դրածոներ են, և նրանք հայ ազգի հետ ոչ մի կապ չունեն, և հայ ազգը կողմ է Ուկրաինայի ազատագրմանը այս չարիքից, ինչպես նաև Ուկրաինան պետք է կողմ լինի Հայաստանի ազատագրմանը։ Իսկ Ալիևի կեղծ խաղերը Ուկրաինայի հետ, նաև Ուկրաինան պետք է հասկանա, որ այսօրվա պատերազմը Ուկրաինայում տեղի ունենում նրա համար, որ եթե 14 թվականի Ղրիմից և Դոնբասից հետո Ալիևը Պուտինի հետևը չփրկեր, Ռուսաստանը ոտքի չեր կանգնի, և ոչ մենք Արցախը կկորցնեինք, և ոչ էլ այսօր ուկրաինական պատերազմը կլիներ։ Այսքանը։